առաջ է կապում։ Այսինքն որ արգելքի մասին է խոսքը, քուրիկ։ Դուք նշեցիք, որ Այսինքն մի որ ձեզ ձերից այս միկրոֆոնը վերցնեն, դուք աշխատանք չունենաք, ինչ ձեզի խոչընդոտ կլինի։ Ես չեմ կարող լուսաբանել։ Ես էլ չեմ կարող ռուլը ֆռցնեմ։ Չեմ կարող իմ տունը պահեմ, չեմ կարող լույսի փողը տամ, մի ինչի մասին եք, ինչ հարց եք տալի, մեռնեմ արևից։ Դուք եւս մուտքի արգելք ունեք։ Այո։ Քանի օրով։ 5 տարով։ Իսկ նախորդ եք 180 օրով։ Ոչ, 93 օր։ Այսինքն 3 օրվա համար, հա։ Նախորդ հանդիպումից մինչ այս պահը որևէ դրական արձագանք տեսնում եք։ Ես չէ։ Ոչ զանգել եմ, ոչ ասել եմ։ Ճիշտն ասած, ոչ մի։ Ինչ ստորագրահավաք էիք իրականացնում։ Դե չեմ տես, խորացել, բայց հեսա կիմանամ ինչա կասենք էլի։ Հիմա ակնկալիք ունեք, ասում են նամակ են ուղղում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Դուք որևէ ակնկալիք ունեք, որ այդ նամակից հետո կկարգավորվի ձեր եւ Դե ունենք, մենք այսքան հոգի որ կա, այս շոֆերները, մեր ռեսավիկ տղեկը, 5000 հոգի հազիվ տղա լինի, հազիվ, որ հավքվեն, 5000 հոգին 3 միլիոն ժողովրդի համար, ձեր համար, բոլորիս համար, այն որ մտնում ենք խանութները լիքն է, էլի եմ ուզում, չեմ ուզում կրկնվեմ, անցած անգամ էլ եմ ասել, որ մտնում եք խանութները լիքն է, այդ այս տղեկն են բերել սա։ Ես, մյուս, այս, ինչքան տղա եք դնում շոֆեր։ Շոգ ա, ցուրտ ա, անձրև ա, ձմեռ ա, գալալիոդ ա, ով ա իմանում ձեր հացը որ առնում եք կամ կոնֆետեղենը որ առնում եք, այս տղեն ոնց ա բերել։ Դե տեղեկություն ունենք ԵԱՏՄ-ից, որ բանինը կասեցրել են այդ Միջին Ասիայի տղեկինը։ Սա չի նշանակում, որ կառավարությունը Ինձի տենց հարցեր ես ոչ էսյանից եմ, ոչ էնյանից եմ, ոչ էլ ոչ մի բան եմ։ Այտենց հարց ինձ հետաքրքիր չի։ Կառավարությունը մի սրանք կլինեին, թե ուրիշ տններ չանեն, էլի նույն բանն ենք ասելու։ Մենք ոչ ենք ասելու, էսի Դե մեր հարցը հենց դրանում է կայանում, որ արդյոք կառավարության անգործության արդյունքը չի սա, կապ չունի ով է կառավարության ղեկին այս պահին, բայց արդյոք ձեր այս իրավիճակը կառավարության անգործության արդյունքը չի։ Կարար ասենք այնց անեին ներքին կարգով սրա հարց լուծելն ինչ է։ Նախորդ անգամ վարորդներն ասում էին ճանապարհը փակելու են, եթե հարցը չլուծվի։ Հիմա մինչև ուր են պատրաստվում։ Ակցիա ենք անելու, բռնելու ենք, փակենք։ Կամ էլ ասենք խոսքի կարողանենք լի հավաքվենք սաղովի, որոշենք, որ մի 6 ամիս կամ մի ամիս, լավ, մի ամիս, տենց ասենք, կամ մի 10 օր։ Ոչ գնանք, ոչ գանք, ոչ բերենք, ոչ տանենք, ինչ եք անելու։ Մի ամիս եթե չաշխատենք մենք, մի ամիս չենք բերում։ Դուք, ասենք, եթե դուք լրագրող եք, չէ, քուրիկ ջան, մատ կարաք մոնիտորինգ անեք, էլի խոսքի։ Քանի տոկոսն է ավիաբեռնափոխադրում կատարում, քանի տոկոսը ԺԴ է անում եւ քանի տոկոսը տրանսպորտը գրուզավոյ։ Երբ որ անեք, այն վաղ տալ արդեն այս հարցերը չեք տա մեզ։ Ղազախստանում ինչ-որ ծանոթներ, այդպես Որտեղ? Ղազախստանում ծանոթ։ Ամբողջ Սովետական Միությունով ես ծանոթներ ունեմ, քուրիկ ջան։ Ամբողջ Սովետական Միությունով։ Օրինակ ինչպես է։ 36 տարվա ընթացքում, եթե ես այդ ստաժը ունեմ, հավատացեք, որ ունեմ այդ ընկերությունը, ունեմ այդ ծանոթությունը, տիրապետում եմ 5 լեզվի, կապ չունի, որ ասենք 10-րդ դասարան եմ ավարտել, կամ ասենք տեխնիկում, կամ ասենք ֆեզ է խոսքի։ Մարդիկ կա գիտեն, թե մենք տենց անգրագետ, անկուլտուրական վրներիցս մազութի հոտ ա գալի կամ ասենք դե շոֆեր է, էլի։ Հիմա այսօրվա ակցիայից ինչ սպասեք։ Հələ որ նոր ա սկսել, չգիտենք, հələ չեմ կարող ասել։ Ում հետ եք ուզում հանդիպել։ Կա կառավարությունը ծանոթ, ում հետ ցանկանում եք Հենց հանդիպել, կուզեի ձեր գործընկերներից մեկը նշեց, որ ասեի, բայց չեմ ասի ում հետ եմ ուզում հանդիպեմ, երկու հատ հարց տամ։ Չեմ ասի։ Հա? Դե հիմի, երբ որ կլինի հնարավորությունը կասեմ, հիմի որ պիտի օդի մեջ ասեմ, չեմ սիրում օդի մեջ բան ասեմ։ Այն անգամ եկավ, հա։ Բան չի ասի, ինչ ենք բավարարված, որ այդ ինչ ասա, որ մեկը բավարարվեց։ Դե հա, տենց ես էլ կարամ ասեմ, զբաղվում եմ։ Ռսի послезавтра-ն է, էլի։ Ակցիաները ոչ մի օգուտ չեն տալ։ Դե կփակենք ճանապարհները հաստատ։ Ճանապարհ փակելով է մեր երկրում հարցեր լուծվում։ Ոնց որ երևում է, հա, 18 թվից հետո։ Տենց չի։ Հիմա կփակենք, փակենք, չեն փակի, չեն փակի, մեկ էլ ջանտա մեկ։